Բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության նախագահի փետրվարի 19-ի ընտրությունները եւ նրանից հետո ստեղծված իրավիճակը քննարկելու համար այսօր հանդիպել ենք Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Բարի երեկո, պարոն նախագահ, շնորհակալություն հարցազրույցի համար։ Համաձայնեք, պարոն նախագահ, որ տարօրինակ իրավիճակ է ստեղծվել, բոլոր հեղինակավոր միջազգային կառույցները անցած նախագահական ընտրությունները գնահատում են դրական, բնականաբար նշելով թերությունները։ Ներքաղաքական կյանքում խոսվում է խայտառակ չարաշահումների, ընտրակեղծիքների մասին։ Որն է իրականությունը, որն է ձեր գնահատականը եւ ինչու է այդպիսի հակասություն առաջացել ձեր կարծիքով։ Բարի երեկո։ Մենք կարծում եմ շատ սովորական երևույթի հետ ենք հանդիպում Հայաստանում, դա քաղաքական մշակույթի ավելի շատ խնդիր է, երբ արժանապատիվ պարտությունը դեռ քաղաքական մշակույթի մաս չի դարձել։ Այսպիսի գնահատականներ միջազգային կառույցների կողմից Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ունեցել։ Դա միանշանակ է, ուղղակի այդ զեկույցները պետք է համեմատել նախորդ ընտրությունների զեկույցների հետ և համեմատել ԱՊՀ-ի այլ երկրների զեկույցների հետ։ Ակնհայտ լուրջ առաջընթաց է, և ես կրկնեմ, որ այս ընտրությունները լավագույն ընտրություններն էին Հայաստանի պատմության մեջ։ Չկան երկրներ, որտեղ ընտրությունների ժամանակ չեն լինում խախտումներ։ Խոսքը այդ խախտումների ծավալների մասին է և բովանդակության մասին, թե ինչպիսի խախտումներ են, սիստեմի բերած խախտումներ էին, թե ուղղակի դեպքեր էին, որոնք մեկ կենտրոնից կառավարվող դեպքեր, տարբերակներ չեն խախտումների առումով։ Կա նաև իրավական գործընթաց բողոքարկելու ընտրությունների արդյունքները։ Մենք ունենք այստեղ չափազանց հետաքրքիր արդյունքներ։ Բողոքարկվել է 156 թե 159 տեղամասերում վերահաշվարկելու առումով, վերահաշվարկվել է 135 տեղամասում և միակ մեկ տեղամասում ունեցել ենք լուրջ պրոբլեմ։ Այդ տեղամասի նախագահ ձերբակալված է և գործը շտով կգնա դատարան։ Մյուս տեղերում հիմնական խնդիրը եղել է քվեարկության այդ նշանի հետ կապված հարցեր, այսպես նշանի պոչը աղյուսակից դուրս եկավ, թե դուրս չի եկավ։ Սա ցույց է տալիս, որ իրականում ընտրությունները անցել են պատշաճ մակարդակով, հաշվարկը ճիշտ է արված, և եթե կան կասկածներ, ապա կա ևս մեկացյան սահմանադրական դատարանն է, որ ընդդիմությունը կարող է դիմել։ Եվ ևս ավելացնեմ, որ այդ 135 վերահաշվարկված տեղամասերում 86-ը վերահաշվարկվել է Լևոն Տեր-Պետրոսյանի և Արտուր Բաղդասարյանի բողոքներով։ Ուրեմն, հիմնավորված չեն այդ բողոքները, հիմնավորված չեն այդ կասկածները, և կրկնեմ, այո, սա քաղաքական մշակույթի բացակայությունն է։ Պարոն նախագահ, այս ընտրությունները բնորոշվեցին մի այլ վտանգավոր երևույթով, երբ զինվորականները և իրապահ համակարգի որոշ պաշտոնյաներ սկսեցին խառնվել ներքաղաքական պրոցեսներին։ Սա իրոք շատ վտանգավոր երևույթ է։ Իհարկե ծավալները այնպիսին չեն, ինչպիսին խոսում, որի մասին խոսում է ընդդիմությունը, բայց ամեն դեպքում ինչպես ձեր վերաբերմունքը այս երևույթի նկատմամբ։ Ժամանակին, մի քանի ամիս առաջ, Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ իր մարտավարությունն է կազմալուծել պետական կառույցները։ Եվ այդ ուղղությամբ փորձում էին մեծ ծավալի աշխատանք կատարել։ Խմբեր էին բաժանվել, խմբերի հանդիպումներ էին կազմակերպում տարբեր պաշտոնյաների հետ, տարբեր մարմիններում, փորձելով նրանց ներքաշել քաղաքականության մեջ
նաև իրապահ մարմինների աշխատակիցների մասին է խոսքը։ Եզակի դեպքեր մենք ունեցանք։ Այդ բոլոր իրենց քայլերի մասին գրեթե բոլոր ինձեկուցում էին, մենք տիրապետում էինք այդ ամբողջ գործընթացը և մարդիկ, ում իրենք դիմում էին, հենց իրենք հայտնում էին, որ այսպիսի վտանգավոր մեթոդոլոգիա է կիրառում Լևոն Տեր-Պետրոսյանը ՀՀՇ-ի ակտիվի հետ։ Ձախողվեց այդ փորձերը և այն եզակի դեպքերը, որոնք կային, անմիջապես իրենց արձագանքը ստացան, իրավապահ մարմինները, զինվորականները իրավունք չունեն զբաղվել քաղաքացիությամբ։ Դիվանագետները զսպվածություն պետք է ցուցաբերեն, և կարծում եմ իրավասու եմ եղել, երբ շատ արագ արձագանքում էի և համարժեք ձևով էի արձագանքում նման երևույթների։ Բայց գիտեք, սա քայլեր են Հայաստանի Հանրապետության դեմ, մեր պետականության դեմ։ Մենք տարիների ընթացքում ձևավորում էին, կայացնում էինք այդ պետական կառույցները։ Եվ հայտնում է մեկ մարդ, քաղաքական մեկ միավոր, որը նպատակաուղված փորձում է քայքայել մեր ձեռքբերումները։ Այստեղ կարելի է նույնիսկ այլ որակումներ գտնել, որից այսօր կցանկանայի խուսափել։ Ան թույլատրելի գործողություններ են, և այդ գործողությունների համար իհարկե որոշ մարդիկ պետք է նաև ենթարկվեն պատասխանատվությանը։